Շաբաթ կեսօրին Լևոն Տեր-Պետրոսյանի կողմնակիցները հավաքվել էին Երևանի քաղաքապետարանին հարուստ հրապարակում։ Այստեղ էր հրաշալական ամբողջ ելիտանը, անգամ տխրահռչակ կարգավիճ Ներուսի քահանան։ Բոլորը քննարկում էին Լևոն Տեր-Պետրոսյանի այսօրվա սեմինարները, կոչանում չհեռանալ հրապարակից։ Ֆրանսիայի և Ռուսաստանի դեսպանատունների մոտ փողոցը արդեն փակված էր ջարդված տրոլեյբուսներով և ավտոբուսներով։ Ավելին ասրեր բազմությունը քաղաքապետարանի մոտ։ Այստեղ հավաքված էին հիմնականում դեռահասները, զինված մետալի ձողերով, ոստիկաններից խլված մահակներով ու պաշտպանական վահաններով։ Ոստիկանների հետ բախման հետևանքով արդեն կային վիրավորներ, նրանց տեղափոխել էին հիվանդանոց։ Այս տեսարանից քիչ ավելի ուշ մետաղի ձողով ջարդարարներից մեկը առանձնակի հպարտությամբ մասնակիցներին պատմում էր, թե ինչպես էին քաղաքապետարանի մուտքի մոտ հաշվի արդար տեսել ոստիկանության փոխգնդապետի հետ ու խլել նրա զենքը։ Հետո նաև հայտնի դարձավ, որ գնդապետին իր մարմնով մահից փրկել էր պատգամավոր Արմեն Մարտիրոսյանը։ Հենց այդ ժամանակ էլ սկսվեց թալանի առաջին ալիքը, որը շարունակվեց ավելի մեծ մասշտաբներով։ Ոստիկանական ջարդված մեքենաները ստանում էին ինչ հնարավոր էր։ Ժամը 17-ի մոտ սկսվեց նոր հանրահավաք։ Նիկոլ Փաշինյանը բազմությանը փոխանցեց Լևոն Տեր-Պետրոսյանի խոսքը։ Սա մնալու ամենահարմար տեղն է, մանավանդ որ իմացա, որ տրոլեյբուսներ կան, պատնեշներ կան երկու դեսպանատունների հարևանության։ Սկսվեց ահավոր դղրդյուն։ Մի քանի հարյուր մարդ քանդում էր Գլազերի համալսարանի ինքնից Շին հրապարակի Փարիսը։ Շենքից դուրս էին բերվում մեծ քանակությամբ մետաղի ամրաններ, այն ամենը, ինչ անհրաժեշտ կլիներ բարիկադավորման ու զինվելու համար։ Բարիկադները կանգնած մեքենաներից անում էին վառելանյութը, հարմարեցնում այնպես, որ անհրաժեշտության դեպքում պայթեցնեն նաև բենզեբակերը։ Ծակում անվադողերը անհնարին դարձան դրանց տեղաշարժը։ Մոլագար ատելության բամբոխը խիստ ագրեսիվության էր տրամադրված։ Հարկեցվում էր քաղաքապետարանն ու Մոսկվայի տունը։ Չգիտես որտեղից հայտնվեց նաև խմիչ։ Հաղթական կոչերով խմում էին հենց շշից։ Ժամը 20:30-ի սահմանում բացակվեցին առաջին լուսարձակող կրակահերթերը։ Գազազած ամբոխը ռուսական դեսպանատանությամբ շարժվեց դեպի Մաշտոցի պողոտա ու դարձավ անտառավարելի։ Ոստիկանների վրա նետվում էին քարեր, հրկիզվող շշեր, արձակում կրակոցներ։ Վերացվեց անկառավարելի խուժանի, ինչ ցանկության դեպքում կազմակերպիչները անզոր էին կանգնեցնել իրենց իսկ կողմից որոշ շարունակ գազազեցրած զանգվածը։ Սկսվեց նաև խանութների թալանը։ Ռուսական դեսպանատունից մինչև Մաշտոցի պողոտայի շուկայի հատվածը թալանվեցին և հրկիզվեցին մի քանի տասնյակ մեքենաներ, նաև ցուցարարների մեքենաներ, որոնք կրկեսորին կայանել էին հրապարակից հեռու ու ակամայից դարձել իրենց իսկ ձեռքով սանձազարծած հրեշավոր վանդալիզմի զոհ։ Քաղաքը ծանր, բայց շարունակում էր շրջել։